Սանկտ Պետերբուրգի միջազգային տնտեսական ֆորումի լիագումար նիստին ներկայացված էին Եվրասիայի տնտեսական 3 խոշոր միավորները՝ Ռուսաստանի, Չինաստանի նախագահները, Եվրամիության անդամ Բուլղարիայի նախագահն ու Սլովակիայի վարչապետը։ Նիստին մասնակցեց նաև ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը Նիկոլ Փաշինյանն, իր ելույթում նշեց, որ այսօր Հայաստանում տեղի են ունենում արմատական վերափոխումներ։ Նպատակը տեխնոլոգիապես զարգացած մրցունակ տնտեսություն ու ժամանակակից հասարակություն ստեղծելն է։ Արմենիա эта страна не имеющего прямого выхода к морю. Հայաստանը երկիր է, որը չունի ուղիղ ելք դեպի ծով, տնտեսական եւ բնական ռեսուրսներով սահմանափակ է։ Աշխարհագրական բարդ վիճակում է լոգիստիկ միջանցքների եւ տարածաշրջանի աշխարհակաղակական բարդությունների տեսանկյունից։ Այս առանձնահատկությունները դրդում են մեզ անընդհատ քայլեր ձեռնարկել մրցունակությունն ու արդյունավետությունը բարձրացնելու համար։ Վարչապետի խոսքով դա ենթադրում է պետական կառավարման համակարգի արդյունավետության բարձրացում, այս ուղղությամբ կան շոշափելի ձեռքբերումներ, բայց տնտեսական եւ քաղաքական բարեփոխումները բախվել են հիմնարար խոչընդոտի։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանի դատական համակարգը չի վերափոխվել եւ առաջացել է անդունդ դատարանների եւ դրանց նկատմամբ հանրության վստահության միջև։ Все наши усилия по защите капитала, создания капитали պաշտպանության տնտեսական գործունեության հավասար պայմանների ապահովման եւ արտասահմանյան ներդրումներ գրավելու համար նպաստավոր միջավայր ստեղծելու մեր ջանքերը ցանկալի արդյունք չեն ունենա, եթե դատական իշխանությունը որակապես չբարեփոխվի։ Վարչապետն ասաց, որ Հայաստանը հետաքրքրված է ԵԱՏՄ արտաքին տնտեսական աշխարհագրության ընդլայնմամբ եւ այդ տեսանկյունից առանձնահատուկ նշանակություն ունի Չինաստանը։ Նա կարևորեց եւ միջնաժամկետ հեռանկարում անխուսափելի որակեց ԵԱՏՄ-ի գործակցության խորացումը Չինական Մետաքսի ճանապարհի տնտեսական գոտու եւ Եվրամիության հետ։ Հայաստանի ապագան մենք տեսնում ենք ինովացիոն տնտեսության զարգացման մեջ։ Այն Հայաստանի նման երկրի համար այլ ընտրանք չունի։ Առաջնահերթ ենք համարում տեխնոլոգիական ոլորտը։ Այս տեսանկյունից կրթությունը մեզ համար հատուկ նշանակություն է ստանում։ Խորհրդային ժամանակներից Հայաստանը ժառանգել է ֆիզիկայի եւ մաթեմատիկայի լավ դպրոց, եւ այսօր մենք ամեն ինչ անում ենք այդ պոտենցիալը մեկտեղելու եւ կիրառելու համար։ Վարչապետը հայտարարեց, որ կա Հայաստանը բոլոր տաղանդավոր մարդկանց համար դրախտի վերածելու նպատակ։ Նիկոլ Փաշինյանը միջազգային ներդրողներին կոչ արեց գալ Հայաստան, ներդրումներ անել, նշելով, որ իրենց համար կարգախոս ունի։ Եկեք, հարստացեք եւ հարստացրեք։ Սանկտ Պետերբուրգի միջազգային տնտեսական համաժողովի շրջանակում վարչապետը հանդիպեց Բուլղարիայի նախագահի հետ, քննարկեց հենց տեխնոլոգիական, կրթական ու տնտեսական գործակցությունը եւ համատեղ ֆորումների կազմակերպումը։ Իսրայելի էկոնոմիկայի նախարարության նորարարության կենտրոնի տնօրենի հետ հանդիպմանը վարչապետը իսրայելական ընկերություններին հրավիրեց աշնանը Երևանում սպասվող ՏՏ համաշխարհային կոնգրեսին։ Իսրայելցի պաշտոնյանը առաջարկեց դիտարկել Հայաստանում իսրայելական ՏՏ ոլորտի ներկայացուցչության ստեղծումը եւ միջպետական պայմանագրի ստորագրումը։ Յանդեքս ընկերության ղեկավարները Նիկոլ Փաշինյանին տեղեկացրեցին, որ պատրաստվում են հայկական շուկային առաջարկել նոր ծառայություններ զբոսաշրջության եւ փոքր բիզնեսի զարգացման ոլորտում։ Սանկտ Պետերբուրգի միջազգային տնտեսական համաժողովին մասնակցելու ընթացքում Նիկոլ Փաշինյանը հարցազրույցներ տվեց միջազգային մի քանի լրատվամիջոցների, անդրադարձավ Վլադիմիր Պուտինի հետ նախորդին տեղի ունեցած հանդիպմանը ու նշեց, որ խոսել են գազի գնի մասին, քննարկել են նաև ռազմատեխնիկական հարցեր, կան որոշ պայմանավորվածություններ։ Վարչապետի խոսքով Իսկանդերներ Հայաստանը բավարար չափով ունի, բայց հույս ունի ստանալ լրացուցիչ ոչ փոքր սպառազինություն, թե ինչ վարչապետը չմանրամասնեց։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական, Սանկտ Պետերբուրգ, Ռուսաստան։